Արցախի անտառներում սպիտակ ֆոսֆոր օգտագործած Ադրբեջանը չի կարող պայքարել բնապահպանական խնդիրների լուծման համար, հիշեցնելով 44-օրյա պատերազմի ընթացքում բնության դեմ ադրբեջանցիների կատարած հանցագործությունները, նշում են բնապահպանները. Միայն հոկտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 2-ը մոտավորապես այրվել է 1815 հեկտար անտառ։ Եվ ամենահատկանշականը այն է, որ բացի էկոլոգիականից ինքը նաև մարդկային մեծ վնասներ է կրում և այնպիսի անտառներ են խոցվել մեծամասամբ, որտեղ որ մոտ են գտնվում հենց բնակավայրերին, գյուղական բնակավայրերին և նաև տարբեր ինֆրաստրուկտուրաներին։ Լաչինի միջանցքը կեղծ բնապահպանական նպատակներով փակելն ունի քաղաքական հիմք և ուղղորդվում է Բաքվի իշխանության կողմից, վստահեցնում են բնապահպանները։ Էկոլոգիական իրավունքի մասնագետ Նազելի Վարդանյանն ընդգծում է, Ադրբեջանը ցանկանում է զավթել Արցախի և Հայաստանի այն տարածքները, որոնք հարուստ են բնական ռեսուրսներով, անտառներով և ջրահավաք ավազաններով։ Հիմա բարձրադիր շրջաններում են գտնվում արդեն իսկ ջերմուկ, որտեղ ջրահավաք ավազան է սյունիքում։ Եվ ամբողջ Շիկաղովի արգելոցը գտնվում է Ադրբեջանի զինվորականների հսկողության տակ։ Ադրբեջանն իր գործողություններով վնասում է ոչ միայն Հայաստանի ու Արցախի, այլև հարևան մյուս երկրների բնությունը, փաստում են բնապահպանները։ Միջազգային հանրությունը, սակայն, ոչ միշտ է դատապարտում Բաքվի քայլերը։ Իրանց նավտատարը ընկածվում է Վրաստանի Բորժոմի ազգային պարկի տարածքով, եւ երբ որ կառուցվում էր այդ նավտատարը, Վրաստանի կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունները քանի անգամ ձայն են բարձրացել, ասելով, որ Բորժոմի ազգային պարկի տարածքը մեծ վնասներ պետք, եւ իրոք այդ վնասները կան։ 2020 թվականի պատերազմի ընթացքում Արցախում Ադրբեջանի զինված ուժերի սպիտակ ֆոսֆորի կիրառումից հետո բնության պաշտպանությամբ զբաղվող միջազգային կազմակերպություններին ուղված հայ բնապահպանների նամակները մնացել են անպատասխան։ Լաչինի միջանցքն ադրբեջանցիների փակելուց հետո բնապահպանական խնդիրներով զբաղվողները նոր նամակներ են պատրաստում։ Նորայդ Շողիկյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։